Şunadan. Şunadan çıkıyor. Bakar gibi bir adalet var. Allah razı olsun ki tas kim var, neler gelsin var, bütün her şey net. Artıste de adalet mi besayet besin adalet. Hasta tasvi bela bela da ta kaz asat karşıya bir kırma. Nam ya diyele vodki kapit uskset arar gel. Gelavi müşnörtçen kan kapanan müşnörtçen de hem yer ayda bütün her yok. Մեր կապարանացան դեսեկա, որ ճնշում է տեղի ունեցել Էդուարդ Հովանեսյանի նկատմամբ եւ այլ եւ այլն։ Միջնակ ձեր հրապարակած փաստաթղթից մենք հասկացանք, որ ճնշում եթե տեղի ունեցել Էդուարդ Հովանեսյանի նկատմամբ ճնշում տեղի ունեցել նախաքննության փուլում եւ վերջինս ծուսմունքի նման բովանդակության միջոց ծուսմունքի տվել։ Հականդեմ հարցումը Գևորգ Լորեցյանի չի ապահովել, առերեսը չի իրականացվել։ Զուտ մեկ նպատակով, իսկ ծուսմունքը տվել է այդ մեկ նպատակով, որպեսզի հավատացրեն, որ այդպիսի բովանդակությամբ ծուսմունք տալու դեպքում կհայտնվես ազատության մեջ, ինչպես եւ հետաքրքրությունը։ Այս ինչ վերաբերում է միջնակայացված ներկայացված փաստաթղթին։ Այդպիսով Հայաստանի Հանրության քրեական դատավարության համաձայն 6-րդ ոդի առաջին մասի 34-րդ կետի համաձայն միջնակայությունը համաձայնում կողմի կամ դիմորի խնդրանքը ուղղված քրեական վարի իրականացնող մարմնին։ Քրեական դատավարության օրենսգիրքը միջնորդության հասկացություն տալու չի ընդգծել, որ այն պետք է լինի պատճառաբանված, չի ընդգծել, որ այն պետք է լինի պատճառաբանված դատախազի ստեղծումով, չի ընդգծել, որ այն պետք է լինի ինչ-որ իրավաբանական հղումներով կամ նմանատիպ բան։ Նշել եմ, որ ցանկացած խնդրանք, որն ուղղված է բարի իրականացնող մարմնի, դատավարության օրենսգիրքի իմաստով ինքը հանդիսանում է միջնորդության։ Հիմա մենք դատական նիստում ականատես եղանք, ինչպես է Էդուարդ Հովանեսյանը խնդրանք ներկայացրել դատարան, որ քրեական հետապնդումը դադարեցվի, իհան պատոնան միջոցը փոխ։ Այս մասը, որ դատախազն ասում է, սա միջնորդություն չդիմում է, հատվածը ընթերցեցի դիմողի կողմից ներկայացված խնդրանքը նույնպես միջնորդություն է։ Բայց ինչևից է, քանի որ դատարանը արդեն իսկ ճիշտ գնահատել է իրավիճակը այն իմաստով, որ ներկայացվածը ընկալել է, մռնել է որպես ծուսմունք, Հարգելի դատարան, այ հիմա խնդրում եմ, որպեսզի հնարավորություն տրամադրվի նաև մեզ ներկայացնել մեր խափանման միջոցի միջնորդությունը, որը դատական նիստերի սկզբից խնդրել էի, որ հնարավորություն տրվի ներկայացնել։ Ես առաջին միջնորդությունը։ Այո, այո, հարգելի դատարան։ Ինչ հարցը հարգելի դատարան, նորը դատարան։ Ներկայացնեմ հարգելի դատարան։ Առարկան նույնն է, բայց դատախազը իրավացի արդեն դատարան, դրանից ես հրաժարվեցի, հիմա կներկայացնեմ նոր միջնորդություն։ Եվ նոր միջնորդություն։ Շնորհակալություն։ Հարգելի դատարան, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը բազմիցս նշել է, որ ինչքան ավելի երկար մեղադրյալը գտնվում կալանքի տակ, այնքան ավելի կարևոր է դառնում նրա ազատ արձակվելու իրավունքը։ Սույն քրեական գործով Գևորգ Լորեցյանը, ի տարբերություն մյուս անվաստանյաների, գտնվում է կանանքի տակ շուրջ 1 տարի 5 ամիս։ Գտնում եմ, որ արկա են անվաստանյանի ազատ արձակելու և վերջինիս նկատմամբ գրավարված խափանման միջոց կիրառելու հիմքերը հետևյալ պատճառաբանության։ Մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 5-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն, ձերբական մաս կամ կանոնավորված յուրաքանչյուր հոգ ունի ողջամիտ ժամկետում դատաքննության իրավունք կամ մինչև դատաքննությունն ազատ արձակելու իրավունք։ Ազատ արձակումը կարող է պայմանավորվել դատաքննության ներկայանալի երաշխիքներով։ Սահմանադրության 16-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հոգ ունի անձնական ազատության և անձնական ընտրության իրավունք։ Վկայակոչված է նաև 135-րդ հոդվածը արգելի դատարան քրեական դատավարության, որը դատարանին և դատավարության պրոֆեսիոնալ մասնակիցների ինքաչ հայտնի է, իսկ մնացածի համար նշան, որ հիմնականում երկու հիմք է շարունակում զույգ գործի ընթացքում թաքնվել քրեական կարգի իրականացնող մարմնի, խոչընդոտել միջդատական վարույթում կամ դատարանում գործի քննությանը քրեական դատավարության մասնակցող անձանց վրա անօրինական ազդեցություն գործադրելու ճանապարհով։ Կալանավորման այդ հիմքերին սույն միջնորդության չեմ անդրադառնում, հաշվի առնելով, որ դատարանի նախորդ որոշումներով արդեն իսկ կարելի ասել բացառել է այդ հիմքերի գոյությունը։ Մեջբերված իրավադրույթները վճռաբեկ դատարանը համակարգային վերլուծությանը ենթարկել Ջուբարյանի, Ավետիսյանի, Ալիխանյանի գործերով կայացված որոշումներում, որտեղ հետևողականորեն ամրապնդել և զարգացրել է քրեական դատավարության ընթացքում, կալանքը որպես խափանման միջոց կիրառելիս անձի ազատության իրավունքի կամայական կամ անհիմն սահմանափակումը բացառելուն ուղղված երաշխիքներ, վկայակոչումները կան միջնորդության մեջ։ Մասնավորապես, Ասլան Ավետիսյանի գործով որոշումով վճռաբեկ դատարանի իրավական դիշքորոշումը հայտնել է այն մասին, որ անձին կանանքի տակ վայելու անհրաժեշտության հիմնավորումը կարող է դրվել գրավիչ իրավունքի մերժելու պատճառաբանության հիմքով, պայմանով,
որ պատճառաբանությունը հիմնված լինի գործող արկա փաստական տվյալների վրա, այսինքն պետք է լինեն գործում արկա փաստական տվյալներ, որի հիմն վրա նոր կանոնավորում ընդդեմ խախտման միջոց։ Քրեական դատավարության օրենսգրքի 135-րդ հոդվածի 7-րդ մասի առաջին կետի համաձայն խախտման միջոց կիրառելու անհրաժեշտության եւ կասկածյալի կամ մեղադրյալի նկատմամբ դրա տեսակն ընտրելու հարցը լուծելիս հաշվի առնելու վերաբերող արգի բնույթի եւ վտանգավորության աստիճանը։ Բնույթի եւ վտանգավորության աստիճանը որը շարունակվել է Վճռաբեկ դատարանը Սամվել Մարգարյանի գործով որոշման մեջ իրավական դիշքորոշում է ձևավորել այն մասին, որ գրավի թույլատրելիության հարցի լուծման ժամանակ քրեական դատարանության օրենսգրքի 135-րդ հոդվածի 7-րդ մասի առաջին կետով սահմանված մեղադրյալի վերագրվող արգի համրեին վտանգավորության աստիճանն ու բնույթը գնահատելիս, դատարանը պետք է գործով ներկայացված տվյալների հիման վրա պարզի մեղադրյալին վերագրվող հանցագործության կատարման եղանակը 1. Հանցավոր մտադրության իրականացման աստիճանը 2, իսկ հանցակցության դեպքում հանցավորի կատարած արարքը եւ հանցագործությանը նրա մասնակցության աստիճանը։ Այդ խոսքով քրեական դատավարության օրենսգրքի 135-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված արարքների կատարման հավանականությունը գնահատելիս եւ հետեւաբար դրա հիման վրա մեղադրյալ նկատմամբ իրավիճակի ճարտարապետելիս, դատարանը իթիվս այլոց պետք է պատժի գնահատման ենթարկվի վերսագրվող արարքի կատարման եղանակը հանցավոր մտադրության իրականացման աստիճանը եւ արարքի հանրային վտանգավորության աստիճանը ու բնույթը բնութագրող այլ հանգամանքներ։ Հավանում եմ այնպես ներկայացված է միջնորդությունը։ Գալիշ Մադաթյանի գործով Վճռաբեկ դատարանը դիշքորոշում է արտահայտել այն մասին, որ արարքի հանրային վտանգավորության աստիճանի որոշման ժամանակ դատարանը պետք է բացահայտի կատարված հանցագործության արգելքը, դատարանը շատ կարևոր պայման, պատճառած վնասի չափը, հանցագործության կատարման եղանակը, հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, հանցակցության դեպքում հանցավորի կատարած արգը եւ հանցագործությունը նրա մասնակցության աստիճանը։ Ցույց դարձավ արգը եւ ինչ օրս դատարանի կողմից վկայակոչված նյութերից կարելի է փաստել, որ առաջին, բացի առաջադրված մեղադրանքի ծանրությունից ու նշված հանցանքի համար նախատեսված պատժի խստությունից, չկա գործում գետ 1 փաստական տվյալ, որը հիմք կտավ ողջամիտ ենթադրություն կատարելու, որ ազատության մեջ մնալով եւ որ գլորացիանը կարող է թաքնվել բարին իրականացնող մարմնից կամ խոչընդոտել գործի քննությանը։ Իհարկե, եթե արդեն դատարանը չսկսենք երևակայել, որ ազատության մեջ մնալով հեսակը գնա Էդվարդ Հովանիսյանը նկատմամբ կազմի, Էդվարդ Հովանիսյանը, որ Գևորգ Գևորգյանը ազատության մեջ եկել է այստեղ այսպիսի միջնորդություններ ներկայացնում, դա Էդվարդ Հովանիսյանն այնտեղ ազատության մեջ կազմակերպել է ամեն ինչը եւ այլն։ Այդպես միշտ կարող ենք հավերժ երևակայել։ Այս առումով կարծում եմ պարոն Լորեցյանի շարունակական անազատության մեջ պահելը չի բխում Ասլան Ավետիսյանին եւ Վճռաբեկ դատարանի մի շարք այլ որոշումներով ձևավորված նախադեպային իրավունքից, Գազի Համբաստանյանին ազատությունից զրկելու միակ հիմքը դարձել է վերջինիս մեխանիզմը ներսակերված ծանր հանցանք։ Այսինքն ծանր հանցանքի վերսակերպը ասում են սա ու վերջ։ Իսկ նրա նկատմամբ գրավի կիրառումը մերժելու պատճառաբանությունը հիմնված չի գործում արկա փաստական տվյալների վրա։ Իդե, ուշագրավ է, որ այդ նույն հանցագործությունը, նույն պատիժը նախատեսող հանցանքը վերսագրված է նաև ցույց գործած մյուս համբաստանյաններին, ովքեր արդեն բավականին երկար ժամանակ ինչ գտնվում են ազատության մեջ, այն դեպքում, երբ նրանք են գտնվում հարազատական կապի մեջ, դատապոչի ցուցակումն գրված վկաների հետ, սա նախորդ միջնորդությունների նույնպես վկայացնում է արգելի դատարան, դատապոչի ենթակա վկաները, որոնք որ մեղադրական եզրակացության ներկայացվել են, վկաների հետ գործող առաջություն չունեն, այդ վկաները Համիսամյուն Հրաչի Կարենյանի աշխատողը եւ կարծեմ ավտոցարքը Մեշկան եւ Էդվարդ Հովանեսյանի ինքը։ Իսկ Գևորգ Գևորգյանը երբեք այդ վկաների չտեսել։ Ու այս իմաստով կոպտորի խախտվել է նաեւ համանդրությամբ երաշխավորված օրենքի առջեւ հավասարության սկզբունք։ Երկրորդ, բացի այդ, Սամվել Մարգարյանի գործը որոշման կիրառման տեսանկյունից կարևոր է նաև պարզել Գևորգ Գևորգյանին վերաբերող հանցագործության կատարման եղանակը, հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, իսկ հանցակցության դեպքում ինչպես նշված հանցավորի կատարած արգը եւ հանցագործության նրա մասնակցության աստիճանը։ Այս առումով նախանդրաշտ եմ համարում կրկնել, որ առաջադրված մեղադրանքն անհիմն է եւ կարծում եմ դատական համակարգ է։ Իզոր կլինի արձանագրել ճշմարտություն եւ հրճակել Գևորգ Գևորգյանի անմեղությունն իրեն առաջադրված մեղադրանքի մնացորդների նկատմամբ։ Ուրիշ մեղադրանքներն էին սկզբից առաջադրված։ Սակայն այստեղ ցանկանում եմ անդրադառնալ Գևորգ Գևորգյանի վերաբերող հանցագործության կատարման եղանակին, հանցավոր մտադրության իրականացման աստիճանի, հանցակցության կատարված հանցանքի նրա մասնակցության աստիճանի, ինչպես նաեւ այդ պատճառված վնասի թե ինչ վնասը պատճառը առաջադրված մեղադրանքի համաձայն։ Վերսակերպող հանցանքի կատարման եղանակի մասով պետք է նշեմ, որ նույնիսկ մեղադրական եզրակացության համաձայն հստակեցված չէ, թե Գևորգ Գևորգյանը իբր պահանջելով գումար Հրաչի Քրամենյանից,
կոնկրետ ինչ գործողություն է խոստացել կատարել կամ չկատարել պահանջվող գումարի դիմաց, սա իրավունքից։ Արդյունքում այս մասով պետք է արձանագրել, որ նույնիսկ մեղադրական եզրակացության մեջ չկա գեր մեկ դրույթ, համաձայն որի իբր պահանջված գումարի դիմաց Գևորգ Լովրեցյանը որևէ գործողություն է կատարել, օրինական կամ անօրինական, կամ զերծ է մնացել որևէ գործողություն կատարելուց Հրաչիկ Քամենյանի օգտին։ Այս առումով տեղին է վկայակոչել նաև Էդուարդ Զաքարյանի և մյուսների գործով 2014 թվականի վճռաբեկ դատարանի կողմից կաշառք ստանալու հանցակազմի վերաբերյալ արտահայտված դիրքորոշումը, որի համաձայն պահանջի իրական լինելը, իսկ դա պարտադիր չափանիշ է, գնահատելիս անհրաժեշտ է հաշվի առնել գործի բոլոր վաստական հանգամանքները, պահանջի ներկայացման եղանակը, ինտենսիվությունը, օրինակ ներկայացված պահանջի կրկին վերահաստատելը, իրադրությունը, տեղը, ժամանակը եւ այլն, մասնավորապես պահանջի արտահայտման եղանակից, ինտենսիվությունից եւ այլ օբյեկտիվ հանգամանքներից կախված կաշառք տվողը պետք է բավարար հիմքեր ունենա կարծելու, ուշադրություն արկելու դատական, որ պաշտոնատար անձը, այսինքն այս մեր դեպքում Հրաչիկ Քանանյանը պետք է ըստ մեղադրանքի, էլի Հրաչիկ Քանանյանը պետք է բավարար հիմքեր ունենար կարծելու, որ պաշտոնատար անձն իր կամ այլ անձի օգտին համապատասխան արարքը կատարելու է միայն ներկայացված պահանջի կատար անձելու դեպքում, այդ համապատասխան արարքը մեղադրանքում գրած չի։ Ինչ վերաբերում է կաշառք պահանջող պաշտոնատար անձին, Գևորգ Լովրեցյան, իբրև թե ապա վերջինս ներկայացված պահանջի կատարելու դեպքում պետք է իրական մտադրություն ունենա իր լիազորությունները կամ պաշտոնական դիրքն օգտագործելով որոշակի գործողություն կատարել կամ չկատարել կաշառք տվողի օգտին և գիտակցի, որ կաշառքն իրեն տրվում է հենց դրա համար։ Զույն գործի փաստերից երում է, որ Գևորգ Լովրեցյանը ոչ միայն պահանջի ներկայացրել, ոչ միայն ներկայացված պահանջի կրկին չի վերահաստատել, այլ բազմիցս հայտնել է, որ իրեն որևէ գումար անհրաժեշտ չէ արգելի։ Բացի այդ գործի փաստերից բխում է, որ Գևորգ Լովրեցյանը որևէ իրական մտադրություն չի ունեցել իր դիազորությունները կամ պաշտոնական դիրքն օգտագործելով որոշակի գործողություն կատարել կամ չկատարել Հրաչիկ Քանանյանի օգտին։ Հատկանշական է, որ այս մասով դատարանը կարիք չունի բազմակողմանի և խորը քննություն կատարել, որպեսզի գա եզրահանգման, որ Գևորգ Լովրեցյանը որևէ գործողություն չի կատարել հոգուտ Հրաչիկ Քանանյանին։ Դրա մասին ակնհայտորեն վկայում է նաև մեղադրական հենց եզրակացությունը, ինչպես նաև քննիչի 22.07.2020 թվականի որոշումը Զույն գործով մեղադրյալ Գևորգ Լովրեցյանին առաջադրված մեղադրանքի մասը վերածնելու մասին։ Խոսքը է, թե իբր իմ ժամանակ մեղադրանք էր առաջադրված, որ Գևորգ Լովրեցյանը պաշտոնական դիրք չարաշելով, ինչ որ օգուտ է տվել Հրաչիկ Քանանյանին, սակայն այդ մեղադրանքը չհաստատվեց և հրաժարվեց քննիչը դրանից։ Բ. Մերձակրկող արկի բնույթի ու վտանգավորության աստիճանը գնահատելիս է եղանակի մասին խոսեցի։ Անկախ այն հանգամանքից, որ առաջադրված մեղադրանքը դասվում է ձևական հանցագործությունների շարքին, վստահ դատախազեք շարարկի հաստատ այս հանգամանքը, որ սա ձևական հանցակազմի ավարտված է համարվում պահանջ ներկայացնելու պահից և այլ։ Դատարանը Սամվել Մարկայանի գործով, վճռաբեկ դատարանի արտահայտած դիրքորոշման լույսի ներքով պետք է ուշադրություն դարձնի նաև հանցավոր մտադրության իրականացման աստիճանը։ Այս առումով հատկանշական է, որ եթե միջև անգամ Գևորգ Լովրեցյանը ակնկալել է որոշակի գումար ստանալ Հրաչիկ Քանանյանից, պատկերացնենք այդ երկրակայության դիրքը գնենք և պատկերացնենք, որ ակնկալել է, ինչը հերքվում է հենց քերական գործին յութերով, այնուամենայնիվ, նույնիսկ մեղադրական եզրակացության հողատարությունից պարզի երևում է, որ ենթադրյալ հանցագործության կատարման մեջ Գևորգ Լովրեցյանի մասնակցության աստիճանը երևելը նվազագույն է, համեմատած մյուս երկու ենթադրյալ հանցագործությունների առաջադրված մեղադրանքի կոնտեքստում եմ ասում։ Այս առումով բավականը վկայակոչել այն հանգամանքը, որ գործի նյութերի համաձայն Գևորգ Լովրեցյանը բազմիցս նշել է, որ իրեն որևէ գումար անհրաժեշտ չէ, սակայն Էդուարդ Հովհաննիսյանը շարունակել է պնդել, որ Լովրեցյանը որևէ բանի ընդգործ չունի, և այլն, Հրաչիկ Քանանյանը նույնպես Էդուարդ Հովհաննիսյանին հայտնել է, որ Գևորգ Լովրեցյանը իրեն ասել է, որ որևէ գումար իրեն պետք չէ, Հրաչիկ Քանանյանը գործի նյութերում արգելի դատարան, Էդուարդ Հովհաննիսյանին ասում է ըստ գործի նյութերի, Էդուարդ Հովհաննիսյանին ասում է, Գևորգ Լովրեցյանը ինձ ասում է, ինձ որևէ գումար պետք չէ, ինչ ես ուզում ինձնից։ Եվ ի վերջո, շուրջ 6 ամիս կատարված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքներով դատարանը ներկայացրել նյութեր, որոնց ծանրակշիռ մասը առերևույթ վերաբերում են այլ անձանց խոսակցությունին, իսկ Գևորգ Լովրեցյանի մասով, եթե որևէ նյութ չի ներկայացրել, վերևյալը նույնպես խոսում է հանցակցությամբ կատարված մերձակրող հանցակրությանը Գևորգ Լովրեցյանի ենթադրել մասնակցության ցածր աստիճանի մասին։ Այսպիսով, բացի առաջադրված մեղադրանքի համար նախատեսված խիստ պատժից, առկա չէ գործում գետ 1 վաստական տվյալ որակավակայի այն մասին, որ Գևորգ Լովրեցյանը մնալով ազատության մեջ կարող է խուսափել քննությունից կամ խոչընդոտել գործի քննությանը։
Իսկ վերջինիս մերսակրվող հանցանքը, չնայած ծանր հանցագործությունների շարքին դասվելուն են եւ դրան։ Կոնկրետ տվյալ բարակայում իր բնույթով ու վտանգավորության աստիճանով չի կարող հաղթահարել շուրջ 1.5 տարի կալանքի տակ գտնվող Գևորգ Լորենցյանի ազատության իրավունքի կանխավարկածը ու արդարացնել վերջինիս շարունակական կալանքի տակ վայելող անհրաժեշտությունը։ Բացի այդ, որ Ռամբարձունյանի 2019 թվականի գործով ՄՃՌԱՊԵԿ դատարանը որոշմամբ փաստել է, ազատության իրավունքի կանխավարկածի սկզբունքի պայմաններում գրավի կիրառման հնարավորությունը պետք է լինեն առավել ընդարձակ։ Իբրև այլընտրանք, այն պետք է դիտարկվի որպես արդյունավետ միջոց, հակակշռելու ոչ իրավաչափ վարկածի դրսևորման ռիսկերը անձիազատության մեջ գտնվելու դեպքում։ Պահպանման միջոց գրավը ենթակայ կիրառման որպես կանոնավորման այլընտրանք, առաջադրվող նյութական արժեքի դիմաց մեղադրելի ոչ իրավաչափ վարկածի դրսևորման ցանկացած ռիսկ հակակշռելու համար։ Հնարավորություն տալով ապահովելու նրա ազատության իրավունքի ու նրա մասնակցության գործի պատշաճ քննության համարային ժայռի միջև արդարացի հավասարակ շրջանառությունը։ Պայմանավորված խախտման միջոցի կիրառման հիմքով գրավի միջնորդությունը բացառապես օրենսդրական կարգավորումների վկայակոչմամբ ինքնաբերաբար չի կարող ներժվել, առանց այն ըստ էության քննության առարկա դարձնելու, ինչն անընդունելի է նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախաձեռնած իրավունքի տեսանկյունից։ Ատնանշածը սանկամանքների հիմքով արգելի դատարան միշնորդում եմ վերասնել Գևորգ Լորենցյանի նկատմամբ ընդդված պահպանման միջոցը կավ կալանքը փոխել իրավաց։ Իսկ ներկայացրած միշնորդությանը արգելի դատարան պաստորել այսօր դատական նիստին ավելացել նաև Էդուարդ Հովանիսյանի նշված հայտարարությունը, որը կարծում եմ էլի, ոչ թե կարծում եմ, ակնհայտորեն էլի կարևոր է և խոսում է Գևորգ Լորենցյանի անհապաղ ազատ արձակելու մասին հարգելի դատարան, ոչ թե դատախազի ներկայանալու նա պետք է ծառայի ի վնաս Գևորգ Լորենցյանի, որտես է Գևորգ Լորենցյանը անազատության մեջ նստած Էդուարդ Հովանիսյանի վրա ազնում է պոպերտուրսկա ինչ կանի։ Էս էլ մոտավորապես իր դրամաբանություն է, բայց հակառակը հարգելի դատարան, Գևորգ Լորենցյանը երբ գտնվում է անազատության մեջ, Էդուարդ Հովանիսյանը ներկայացնում է թուղթ, ներկայացնում է հայտարարություն, և սա այլ ավելի են նվազեցնում այն հիմնավոր կասկածը, որ մինչ օրս հաստատվել էր դատարանների կողմից, որ դա հիմնավոր կասկած, հիմնավոր կասկածի շեմը հաղթահարված է եւ այլն եւ այլն։ Իսկ մենք գիտենք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի ներմուծ ճարտարապետ դատարանի կողմից ձեռնարկված նախատեսի համաձայն այդ հիմնավոր կասկածի շեմը պետք է գնալով աճի, որպեսզի ամը շարունակի մնալ անազատության մեջ, ոչ թե պետք է նվազ։ Այս հայտարարությամբ եւ նվազեց արգելի դատարանը, եւ խոսում են նաեւ մասնակցության աստիճանի մասին, և խոսում է կատարած արարքի հանրային ներսագրված արարքի հանրային վտանգավորության բնույթի ու աստիճանի մասին հարգելի դատարան։ Խնդրում եմ բավարարել միջնորդությունը, վերացնել պահպանման միջոցը, իսկ եթե դատարանը կգտնի, որ այնուամենայնիվ պետք է կիրառի որևէ պահպանման միջոց, ապա առաջարկում ենք գրավ և առաջարկում ենք 2 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամին համաշխարհային դրամ, ու եթե դատարանը գրավելնի, որ այս գումարը չէ ողջամի, այդ այլ գումարը ողջամի, ապա համաձայնենք նաև այդ գումարը։